Բարև ձեզ, եթերում բանաձև նախագիծն է։ Եվրամիության հետ Հայաստանը սկսում է գործընկերության նոր փուլ, ինչպես հայտնի է, Հայաստանը սկսում է Եվրամիության հետ բանակցել ազատ առևտրի գոտի ստեղծելու շուրջ բանակցությունները, ինչպես նաև վիզայի դյուրացման եւ ռեադմիսիայի։ Ինչ է սա նշանակում, արդյոք սա նոր փուլ է, թե բանակցությունների շարունակություն։ Այս մասին այսօր բանաձևի տաղավարում կզրուցենք Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Տրայան Հրիսթեայի հետ։ Thank you for accepting our invitation. Շատ շնորհակալություն, լավագույն մաղթանքներս ձեզ։ Եվրամիությունը Հայաստանից սկսում է բանակցել գրեթե բոլոր բնագավառներում։ Խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտի ստեղծելու համաձայնագիրը, վիզաների դյուրացումը, ռեադմիսիան։ Արդյոք սա նշանակում է, որ Հայաստանը կատարել է պահանջվող բարեփոխումները մինչև օրս, որպեսզի կարողանա շարունակել բանակցային գործընթացը Եվրամիության հետ։ Նախ եւ առաջ պիտի ասեմ, որ դրանք ընդամենը մի քանի օրինակներ են այն դրական միտումների, որոնք արդեն արձանագրվել են Եվրամիության ու Հայաստանի միջև երկկողմ հարաբերություններում արևելյան գործընկերության մեկնարկի ժամանակահատվածից ի վեր։ Իհարկե, երկկողմ հարաբերությունները մի փոքր ավելի վաղ պատմություն ունեն, սակայն վերջին ժամանակահատվածում որոշակի առաջընթաց է ձեռք բերվել, որն իսկապես մեծ հնարավորություն է ընձեռել, որպեսզի համապատասխան փուլի հասնենք երկկողմ հարաբերություններում, որում կկարողանանք քաղաքական ասոցիացման եւ տնտեսական ինտեգրման ուղղությամբ Հայաստանի հետ Եվրամիության հարաբերություններում լրացուցիչ առաջընթաց ունենալ։ Դա որոշվեց եւ արևելյան գործընկերության վերջին որոշմամբ եւ Վարշավայում անցյալ տարի հաստատվեց։ Ես պետք է ասեմ, որ Հայաստանը կարողացավ բավականին լուրջ ծավալի աշխատանք կատարել, լուրջ առաջընթաց ունենալ, որը երկու կողմերին եւ Բրյուսելին եւ Երևանին հնարավորություն ընձեռեց խորացնելու իրենց երկկողմ հարաբերությունները, հիմնվելով այս երկու սկզբունքների վրա՝ քաղաքական ասոցիացում եւ տնտեսական ինտեգրում։ Քաղաքական ասոցիացման մասով մենք այսօր ասոցիացման համաձայնագրի բանակցություններ ունենք։ Տնտեսական ինտեգրման բաղադրիչի մասով խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի բանակցություններն են ընթանում։ Վիզաների դյուրացման բանակցությունները մեկնարկեցին 2 օր առաջ Երևանում, որն իսկապես ապացույց է նրա, որ երկու կողմերն էլ կարևոր նախաձեռնություն են ստանձնել, ապահովելու վիզաների դյուրացումը մարդկանց որոշակի խմբերի համար եւ նախատեսելու տեղաշարժի ավելի լայն հնարավորություններ ապահով եւ պատշաճ կերպով կառավարվող միջավայրում։ Այսինքն այո, ես կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը այսպիսին է. բավարար առաջընթաց կա, որը հնարավորություն է ընձեռել սկսելու այս գործընթացի խորացումը։ Նախքան ազատ առևտրի համաձայնագրի, վիզաների դյուրացման ու ռեադմիսիայի մասին խոսելը, եկեք զրուցենք այն որոշման մասին, որի համաձայն պիտի շարունակվեն բանակցությունները Հայաստանի հետ։ Քաղաքական որոշ հոռետեսներ Հայաստանում ասում են, որ դա այսպես թե այնպես լինելու էր, որ Եվրամիությունը նախաձեռնություններ է ստանձնել արևելյան գործընկերների գրեթե բոլոր պետություն երկրներում՝ Մոլդովայում, Ուկրաինայում, Վրաստանում, Հայաստանում, բոլորը սկսել են բանակցել Եվրամիության հետ։ Արդյոք բոլոր պետությունների նկատմամբ նույնն է կիրառելի, թե եթե տվյալ պետությունը պահանջները չի բավարարել, այնուամենայնիվ բանակցությունները չեն սկսվում։ Օրինակ Ադրբեջանը։ Չնայած ես ամբողջովին հասկանում եմ, թե ինչու եք Ադրբեջանի օրինակը բերում, ես ձեռնպահ կմնամ դա մեկնաբանելուց, բայց մի բան միանշանակ է, որ Եվրամիության քաղաքականության մեջ չի կարելի բոլորին մեկ արշինով չափել, չկա այդպիսի քաղաքականություն։ Եվրամիության երկկողմ հարաբերությունները ձևակերպված են ավելին ավելիի դիմաց սկզբունքով, որը հաստատվեց Վարշավայում արևելյան գործընկերության նախորդ տարվա գագաթնաժողովում, որով իսկապես նախատեսվեց հենց փաստաթղթերում, որ երկկողմ հարաբերությունները կճշգրտվեն կախված տվյալ պետությունում բարեփոխումների իրագործման տեմպից։ Ես այդքանով հանդերձ կարող եմ ձեզ հաստատել, որ Եվրամիությունը ստանձնում է այդպիսի մոտեցումը ճշգրտված եւ որոշակիորեն հարմարեցված եւ այսպես ասեմ, ըստ յուրաքանչյուր պետության նկատմամբ որոշակիորեն ճշգրտված մոտեցումների։ Օրինակ Ուկրաինայի պարագայում տեսնում ենք, երբ իրավիճակը շատ արագորեն սկզբում փոխվում էր, ինչ որ բաներ եղան, հետո հետագայում, օրինակ նույն Ուկրաինայի պարագայում իրենց մոտ տեմպը կարելի է ասել թուլացավ։ Խիստ կարևոր է այն հանգամանքը, որ այդ քաղաքական չափանիշներն ի կատարածվեն բարեփոխումների դեպքում։ Արևելյան գործընկերության բոլոր պետությունների ներգրավվածությունը պահպանելով, անկախ նրանից, թե որ պետության մասին է խոսքը, պետք է երկկողմ հարաբերություններն ու արժանապատվությունը ճշգրտվեն յուրաքանչյուր պետության կողմից այդ առնչությամբ ունեցած առաջընթացի։
every country made it in that relation. Correct me if I'm wrong. So Ուղղեք ինձ, եթե սխալ եմ, Եվրամիությունը Հարավային Կովկասի նկատմամբ փոխել է իր քաղաքականությունը։ 10 years ago during 10 տարի առաջ, երբ նոր է սկսվել հարևանության քաղաքականությունը, Եվրամիության պաշտոնյաներն ասում էին, որ անկախ զարգացումից ու ժողովրդավարության, տնտեսական բարեփոխումներ ու կոռուպցիայի մակարդակից Հարավային Կովկասը մենք դիտարկում ենք որպես մեկ միասնական տարածաշրջան։ kind of see South Caucasus as a whole region, and it Այսօր Եվրամիությունն ասում է, որ մենք առանձին ենք համագործակցելու։ Դա այդպես է։ higher or lower, we kind of apply same policy to every and each country of 3 countries. Now EU is saying that we're gonna kind of cooperate one by one with Georgia and Azerbaijan and Armenia separately. Is that correct? Well, it's not entirely correct. Այնքան էլ այդպես չէ։ Իսկապես 10 տարի առաջվա համեմատ շատ բան է փոխվել աշխարհում, ոչ միայն Հարավային Կովկասում, ոչ միայն Եվրամիությունում կամ Եվրոպական միության հարևանների մոտ։ In the European Union or in the European Union neighborhood. If you look Եթե դիտարկենք մոտ 10 տարի առաջվա համեմատ, Եվրամիությունն այսօր էլ նույնը չէ։ it is not now the same as it used to be 10 years ago. Նույն այդ ընթացքում ինստիտուցիոնալ բազմաթիվ փոփոխություններ եղան Եվրոպական միության ներսում։ Այն կարողացավ նոր ձայն ձեռք բերել, որն ուղղված էր իր տնտեսական մակարդակին հասնելուն։ Economic potential at the level of the world stage. After Lisbon Treaty, Լիսաբոնյան համաձայնագրից հետո արտաքին հարաբերությունների ծառայություն ստեղծվեց։ Որոշվեց, որ Եվրոպական միությունը փորձելու է խթանել քաղաքականությունների ավելի լավ համակարգումը իշահ Եվրամիության։ and I would like really to Այս առումով ես ցանկանում եմ հիշեցնել, որ Վարշավայում անցյալ տարի կայացավ Արևելյան գործընկերության գագաթնաժողովը, որով իսկապես որոշակի քաղաքական դաշտ սահմանվեց եւ որը համաձայնեցվեց Արևելյան գործընկերության բոլոր պետությունների հետ, այդ թվում Բելոռուսի, Մոլդովայի, Ուկրաինայի եւ Հարավային Կովկասի մյուս 3 պետությունների հետ։ Moldova, Ukraine, and all the 3 countries from the Southern Caucasus in which this specific Կոնկրետ այդ մոտեցումը յուրաքանչյուր պետության նկատմամբ ըստ տվյալ պետության առաջընթացի համաձայնեցվեց քաղաքական բոլոր մակարդակներով մասնակիցների միջև։ Այստեղ պիտի ասեմ, որ Եվրամիությունը ընդհանրապես տարածում եւ խթանում է իր արժեքներն ու չափանիշներն ամբողջ հարևանության տարածքում եւ հարավում եւ արևելքում։ or south, but country-specific approach. Դա ոչ թե քաղաքականության փոփոխություն է, այլ պետությունների հետ հարաբերությունների բնական էվոլյուցիայի արդյունք է։ Evolution of the relations with the countries in the region. And I know it's kind of not your area. Հասկանում եմ, որ սա ձեր ոլորտը չէ, բայց քանի որ դուք այստեղ ներկայացուցիչն եք նաև Եվրամիության, դրա համար այս հարցը տամ։ Ինչպիսին է իրավիճակը Թուրքիայի անդամակցության հարցում։ Արդյոք ընդհանրապես այն սառեցված է, թե շարունակվում է։ Or it continues, because there was some political paradigm in Armenia that because we have Որովհետև Հայաստանում կարծիք կար, որ քանի որ նույն քաղաքական ուղղությամբ են գնում, Եվրոպայի մաս լինելու նույն հավակնություններն ունեն, ապա Հայաստանը կարող է հուսալ, որ Թուրքիան կնորմալացնի հարաբերությունները։ believe that since Turkey has a same ambition to be a member of Բայց ինչ տեսանք վերջին 3 տարիներին, տեսանք, որ Թուրքիան պատրաստ չէ նորմալ հարաբերություններ ունենալ Հայաստանի հետ։ their relationship. But what we have seen Նույնիսկ հայ-թուրքական արձանագրություններից հետո Թուրքիայի խորհրդարանը հրաժարվեց դրանք վավերացնել։ normalize relations with Armenia, even after Armenian-Turkey protocol, that Parliament of Turkey has denied to ratify them. So kind of the kind of Որոշակի պարադոքս կա, թե քաղաքական հարացույցի փոփոխություն։ political paradigm. So what about Turkey? Թուրքիայի անդամակցության հարցը դեռ մնում է Եվրամիության օրակարգում։ To have Turkey as a member? Well, first of all, I will encourage you to ask my Ես խորհուրդ կտայի իմ եվրոպացի գործընկերոջն այդ հարցը տալ։ Կարծում եմ նա շատ ավելի լավ կպատասխանի այդ հարցի։ give you an answer. Turkey is Թուրքիան այսօր բանակցում է անդամակցության համաձայնագրի շուրջ եւ կարծում եմ, որ այդ հարաբերություններն ընթանում են իրենց առանձնահատուկ դինամիկայով։ having their own specific dynamics. Ճիշտ է, բանակցային գործընթացում լինելով երկու կողմերն էլ պիտի սեղանին կոնկրետ խնդիրներ դնեն եւ ոչինչ լուծված չէ, մինչեւ վերջնական լուծված չէ։ Settled. So these negotiations Այս բանակցությունները տևելու են այնքան ժամանակ, որքան երկու կողմերը կհամարեն, որ իրենց անհրաժեշտ է այնքան ժամանակ, որպեսզի իրենք ընդհանուր փոխհմբռնման հասնեն Թուրքիայի անդամակցության հարցում։ come to a common understanding as far as Բանակցություններում մի քանի կետեր փակվել են, մի քանի կետերի շուրջ էլ դեռ շարունակվում են բանակցությունները։ already some others are still under the negotiations. So Թուրքիայի Եվրամիության անդամակցելու հարցը մնում է օրակարգում։ the issue of Turkey accession to the European Union is on the agenda. Now back Այժմ վերադառնանք խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու վերաբերյալ համաձայնագրին։ Ինչ անելիքներ կան դրա հետ կապված։ consists of this FTA to have that.
To have it or to start negotiations? To start negotiations. I mean, on the agenda, how many things need to be done just to have The DCFTA, it's a specific agreement. Դա յուրահատուկ համաձայնագիր է, դա ազատ առևտրի սովորական համաձայնագիր չէ։ You do not get, I would say, a big Սովորական համաձայնագրի դեպքում դու չես կարող մեծ չափով օրինակ ազդել Հայաստանի Հանրապետության տնտեսության աճի վրա կամ ընդհանրապես շուկա մտնելու հնարավորություն ապահովել։ requires Որոշակի չափորոշիչներ են պահանջվում, որոնք շատ ավելի են, քան ազատ առևտրի սովորական համաձայնագիրը։ Օրինակ, հարկերի վերացումը։ Իմիջիայլոց Հայաստանի համար մեծ մասամբ այսպես թե այնպես այսօր էլ գործում է GSP+ համակարգի շրջանակում, բայց դա տնտեսական աճի վրա չունի այն ազդեցությունը, որքան խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրը։ Արդյոք սա տնտեսության կառավարման ապրանքներ արտադրելու ներմուծելու ստանդարտ է, եթե ավելի պարզ ասենք, սա տնտեսության կառավարման ապրանքներ արտադրելու ներմուծելու չափանիշ է։ Ես ձեզ պատրաստվում էի ասել, որ առանձնահատուկ եւ կոնկրետ առաջարկություններ կային, որոնք նախքան բանակցությունների մեկնարկը պետք է իրագործվեին Հայաստանի կողմից։ Հիմնական այդ հանձնարարականները օրենսդրական փաթեթով վերջերս իրագործվեցին, խորհրդարանի կողմից օրենք ընդունվեց, մի մասն էլ ընթացքի մեջ են։ Ongoing and the progress was ongoing when we speak about phytosanitary standards, technical barrier to trade, intellectual property rights, simple things that Պարզ բաներ, որոնք հենց այդ հիմնարար արժեքներից են բխում, որոնք վերաբերվում են արտաքին առևտրի կազմակերպմանը, առևտրի սուբյեկտների միջև։ those two parties. So we received the information from the Armenian side. Մենք հայկական կողմից տեղեկություններ ստացանք, առևտրի հանձնաժողովը որոշեց, որ բավարար առաջընթաց կա մինչև օրս, որպեսզի հնարավոր լինի սկսել խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի բանակցությունները։ In order to enable starting the DCFTA negotiations. So we hope that Մենք ասացինք, որ այդ դրական միտումը շարունակվելու է, որպեսզի բանակցությունների մեկնարկը հնարավոր դառնա։ in order to enable the negotiations And to what about the start very soon. negotiation? What is looks like this negotiation? Սրանք պահանջներ են, որ պետք է Հայաստանը կատարի։ Requirements and recommendations that Armenia should do. The key Հիմնական։ recommendations were, as I said, No, to no. be Ոչ, ոչ, implemented հիմա որ after- սկսվել են բանակցությունների մեկնարկից after the հետո։ start of the negotiations, of course, the negotiations Իհարկե, will show բանակցությունները ցույց կտան, թե ինչպիսի հիմնական դիրքորոշումներ պետք է բերվեն ընդհանուր հայտարարի։ conciliated within the negotiations. So based on the exchange Տեղեկությունների փոխանակման վրա երկու կողմերը կիմանան, որ սա էլ պետք է արվի, դա էլ, նա էլ։ The package is not ready yet. No, the package that Փաթեթը was դեռ պատրաստ չէ։ used with the commission was the key Մեկնարկից հետո բանակցությունների ընթացքը ցույց կտա։ What about after? Օգտագործվել է հանձնաժողովում բանակցությունների մեկնարկի վերաբերյալ, իսկ մեկնարկից հետո Դեռ շատ վաղ է ասել, թե կոնկրետ որտեղ են խնդիրները։ Փորձագետները երկու կողմերի միջև կտեսնեն դիրքորոշումները, մանդատները եւ կսկսեն բանակցել, թե կոնկրետ ինչ եւ ինչպես է արվելու ըստ իրենց վստահված մանդատի կամ լիազորությունների։ and then they start to negotiate exactly what and how it should be addressed on based on the mandate entrusted. So I don't have now information. Ես հիմա կոնկրետ տեղեկություններ չունեմ, թե ինչպես է դա լինելու, որովհետեւ դա դեռ պատրաստ չէ։ And Armenia has Հայաստանն արդեն սկսել է բանակցությունները վիզաների եւ ռեադմիսիայի համաձայնագրերի մասին։ Ինչ է նշանակում ռեադմիսիա։ Հայաստանը քաղաքացին ենթադրեք այսօր բնակվում է Եվրոպայում եւ Հայաստանը հիմա պարտավորվել է հետ վերցնել իր քաղաքացուն։ Դրա մասին է խոսքը, թե ասենք եթե եվրոպացին է ապօրինաբար Հայաստանում վերադարձվի Եվրոպա։ the obligation to take them back is kind of this is all about, or illegal Europeans being here in Armenia that has to be returned back to Europe. Both way, Yeah, it's a mutual. Այո, փոխադարձ համաձայնագիր է, բայց միայն դա չէ, շատ ավելի համալիր է, քանի որ տեղաշարժը, որը տեղաշարժի գործընկերության տեսքով վերջերս Եվրամիությունը եւ 10 պետությունների հետ ստորագրվեց, նպատակ հետապնդելով խորացնել Վարշավայի գագաթնաժողովում կայացած քաղաքական որոշումը, նախատեսվեց տեղաշարժը խիստ կառավարվող եւ ապահով միջավայրում։ Granted the mobility within a safely managed and secured environment. It's not Ոչ թե միայն ապօրինաբար այնտեղ գտնվողներին վերադարձնելը, ովքեր օրինակ իրենց կարճ ժամկետից ավելի երկար են մնացել ինչ-որ պետությունում կամ ապօրինաբար են աշխատում։ period
into a country or they are working illegally. No, it's Ոչ, միայն դրա մասին չէ, շատ ավելի համալիր երևույթ է, որը պետք է այնպես անել, որպեսզի վիզաների համար դիմողները ճանապարհորդեն ապահով, անվտանգ, որպեսզի ավելի ակտիվ լինեն շփումները ժողովուրդների միջև, որպեսզի իրենք իրենց ապահով զգան Եվրոպայում կամ այստեղ, Հայաստանում, որոշակի միջավայրում գտնվելու ընթացքում։ Europe or here in Armenia while they are present there. So it's about documents. Այսինքն փաստաթղթերի խնդիրը, հաշվառման ստանդարտները, անձանց նույնականացումը, տարաբնույթ խնդիրներ, որոնք կարգավորվում են վիզաների դյուրացման եւ ռեադմիսիայի համաձայնագրով։ By this complex visa facilitation and readmission agreement. It's Միայն անօրինական կարգավիճակով մարդկանց չի վերաբերվում սա։ not only that. Իսկ վիզաների դյուրացման եւ ռեադմիսիայի համաձայնագրին ինչպես է կապվում խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի վերաբերյալ բանակցություններին։ Կապված չեն, դրանք ընդհանրապես զուգահեռ գործընթացներ են, քանի որ ընդհանուր հանձնառություն է, որը ստանձնել են երկու կողմերը՝ Եվրամիությունն ու Հայաստանը, որպեսզի խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու վերաբերյալ կարգավորեն հարաբերությունները։ To enhance, deepen their bilateral relations because they address different Տարբեր բաղադրիչներ կան։ Ասոցիացիան համաձայնագիրը զուտ քաղաքական բաղադրիչ է, այսպես կոչված քաղաքական ասոցիացում, դրան գումարած տնտեսական ինտեգրում, որը կարգավորելու է խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրով։ Վիզաների դյուրացումն ու ռեադմիսիան առանձին փաթեթ է, որը տրամադրվում է Եվրամիության կողմից, քանի որ հայկական կողմը վաղուց դիմել է դրա համար, որպեսզի ապահովի մարդկանց ազատ տեղաշարժը կամ ավելի պատշաճ ձևով վերահսկվի սահմանների տարբեր կողմերում։ at least movement of persons from different sides of the borders to make sure that Այդ գործընթացը կհեշտացվի, որպեսզի մարդիկ ավելի շատ շփվեն իրար հետ։ people get better access to contact people on the other side. So you are saying that if Armenia Փաստորեն դուք ասում եք, եթե Հայաստանն ու Եվրամիությունը համաձայնության կամ բոլոր կետերի շուրջ, ապա այդ համաձայնագիրը կարելի է ստորագրել նույնիսկ նախքան խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրը։ before this DCFTA or associate agreement. Well, So they are kind of technically Տեխնիկապես այո, բայց ես ձեզ պետք է բացահայտ կերպով ասեմ, որ ցանկացած բանակցություն իր դինամիկան ունի։ has its own dynamics. If for instance Եթե օրինակ մենք ենթադրենք կամ մտածենք, որ պատրաստակամություն կա արագացնելու բարեփոխումներն այն հարցերով, որոնք վիզաների դյուրացման եւ ռեադմիսիայի համաձայնագրով են կարգավորվելու, եւ եթե բանակցությունները հնարավորինս կարճ ժամկետում ավարտվեն, խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրն այլ դինամիկայով է I ընթանելու։ would say in as short as possible period, the DCFTA will have a Կրկնեմ, որ յուրաքանչյուր գործընթաց իր դինամիկան ունի, քանի որ այնտեղ ամենակարևորն այն չէ, որ վանդակում նշենք, որ կատարվել է, կարևորը բովանդակային ու գործող համաձայնագրեր ունենալն է եւ ապագայում կշարունակեն գործել ու իսկապես լրացուցիչ օգուտ կտան։ working. They are sustainable for the future and they are really bringing added value. From that perspective, Այս իմաստով ես հնարավոր եմ համարում ու գտնում եմ, որ վիզաների դյուրացման եւ ռեադմիսիայի համաձայնագիրը կարող է այլ դինամիկա ունենալ բանակցություններում, քան խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրը։ because the wide range Եվ հավանաբար այդպես էլ կլինի, քանի որ յուրաքանչյուր համաձայնագրով կարգավորվող հարցերի շրջանակը էապես տարբերվում է, մասշտաբներն էլ են տարբերվում։ that you could, how shall I say, be in the situation then if it is blocked here you cannot continue there. No, it's they are total parallel tracks. which is the Որն է այս բանակցությունների համար ռացիոնալ ժամանակահատվածը, օրինակ 3, 4, 20 թե օրինակ 100 տարի։ 4 years, 100 years. No, 20 I will years. hope that it will Ոչ, հուսով եմ, որ ավելի շուտ կլինի։ 100 տարին մի քիչ երկար է, իրականում այդպես չէ։ for fairy tales sake will be, how shall I put it, a good idea to speculate with, but it's not like that. We can judge based Մենք կարող ենք դիտարկել այլ պետությունների օրինակը։ Օրինակ Ուկրաինայի հետ ասոցիացման համաձայնագրի բանակցությունները մոտ 2 տարի տևեցին, բայց հետո կասեցվեցին Ուկրաինայի քաղաքական զարգացումների պատճառով։ Խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրը որոշ պետությունների դեպքում մի փոքր ավելի երկար տևեց, որոշների դեպքում էլ կարճ տևեց։ Shorter than Որքան կարճ, 2 տարուց էլ կարճ։ because the previous preparations before Մինչև դա իրականացված նախապատրաստական աշխատանքները շատ կարևոր էին։ Եթե պետությունն իսկապես պատրաստ է խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրին, ապա բանակցությունները շատ ավելի արագ կընթանան։ Եթե նախապատրաստական աշխատանքը բովանդակային չէ եւ դեռ բարելավման կարիք կա, ապա բանակցությունները երկար կտևեն։ longer
Այստեղ հիմնական հարցն այն է, կրկնում եմ, որ միայն վանդակում նշում անելը չէ, որ 1 տարում կամ 5 ամսում արեցին։ Խնդիրը լավ համաձայնագիր ունենալն է, քանի որ այն շատ լուրջ ազդեցություն է թողնելու։ Վիզաների դյուրացումն էապես ազդելու է քաղաքացիների տարբեր խմբերի բնականոն կյանքի վրա, ճանապարհորդական վարքագծի վրա։ Ընդհանրապես խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիրը ազդելու է տնտեսական կյանքի վրա։ Չես կարող միայն արագացնել հանուն կատարողականի, իսկ իրագործելի է, այո, անշուշտ, կասկած չկա։ Դուք մի երկրից եք, որը դա արել է, եւ դուք տեսել եք փոփոխությունները ձեր երկրում։ Այո, որոշ չափով այո։ Ենթակառուցվածքը, պետական մարմինների գործունեությունը նախկինում եւ դրանից հետո։ Իհարկե, անցումային շրջանի հետ զուգահեռ է արվել, երբեմն դժվար է եղել, բայց երբ դիտարկում ես արդյունքը մինչև վերջ, մտածում ես, որ արժեր դա անել, քանի որ դրանով հնարավորություն է ընձեռվել, որպեսզի ազգային տնտեսությունը Եվրամիության ներքին շուկայի պես շատ մրցակցային միջավայրում կարողանա արդյունքի հասնել։ To behave in a highly competitional environment like the internal market of the European Union. This is not Այնպես չէ, որ ես ձեզ կզանգեմ ու պայմանագիրն ինձ հետ կկնքեք։ Բացարձակ այդպես չէ։ It is a preparation Պետք է նախապատրաստական աշխատանքներ տանել, որպեսզի ազգային տնտեսությունը կարողանա ավելի լավ մուտք գործել Եվրամիության շուկա եւ միաժամանակ ի վիճակի լինի կայուն լինել այդ շուկայում, կայուն վարքագիծ դրսևորել։ To be able to behave in a sustainable way on that market, because that market is highly competitional, a lot of concurrence, and it's really very intense. So you cannot deal with in that market by using, Չես կարող այդ շուկայում գործել այնպիսի գործիքներով, որոնցով օրինակ մրցակցությունը կարճատես կամ արտոնյալ վիճակի մեջ կլինես պրոտեկցիոնիզմի կամ էտատիզմի սուբյեկտներով։ Սա շուկա է ու դրա համար պետք են բաց ու մնայուն կանոններ, որոնք յուրաքանչյուր մասնակցին հնարավորություն կընձեռեն, որպեսզի նա կարողանա մուտք գործել շուկա, օգտվել ընձեռված հնարավորություններից ու իսկապես քաղել արտահանման հնարավորությունների օգուտները։ That will enable each and every participant to that market. Միաժամանակ պետք է կարողանալ դիմագրավել այնտեղ առկա մրցակցությանը։ The opportunities of growth to really benefit of the exports opportunity and the increase opportunities, but also to be able to face the competition that is there. So it's not just simple words here. Mr. Ambassador, let's talk about Պարոն դեսպան, խոսենք ասոցիացման համաձայնագրի մասին։ association agreement. Some say that Ոմանք ասում են, թե այդ համաձայնագիրը նման է քաղաքացիական ամուսնությամբ ապրող զույգի, որ միասին ապրում են, բայց հաշվառված չեն որպես զույգ։ Այսինքն ասոցիացման համաձայնագրի էությունն այն է, որ Եվրամիության գրեթե անդամ ես, բայց անդամ չես։ So it's associate agreement is you are almost a member of EU but not the member of EU. So is that kind of correct comparison of that? Well, You are benefiting and Դա ձեզ ճիշտ համեմատություն է, բոլորն իրավունքներն ունես Եվրամիության նկատմամբ, բայց ԵՄ անդամ պետություն չես։ the EU state. member. Yes. Accession towards European Union to be a member of the club requires two issues. Եվրամիությանն անդամակցելը կամ ակումբի անդամ լինելու համար երկու հարթ պետք է լուծել նախ պահպանել ակումբի կանոնները եւ երկրորդ ընդունվել ակումբ։ Ցանկացած տեղել այդպես է։ Ասոցիացման համաձայնագիրը սեղանին դրված առաջարկ է, որն իսկապես սատարում է քաղաքականապես վերափոխում է երկրներին, որոնք ունեն եվրոպական կոչում, բայց անդամակցելու համար կան լրացուցիչ ու որոշակի չափորոշիչներ, որոնք պետք է For the բավարարվեն։ accession, there are some additional criteria to be met, and to really make sure Իսկապես պետք է համոզվել, թե արդյոք պետությունն ինքը պատրաստ է միայն անդամակցելու ցանկությունը բավարար չէ։ but it offers a hand. Մեկնված ձեռք է քաղաքական օժանդակության տեսքով, տնտեսական ու ֆինանսական օժանդակության, խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի միջոցով, քանի որ դա չի կարող կնքվել այնպիսի պետությունների հետ, որոնք քաղաքական առումով անտարբեր են։ Տարբեր գործիքներ է հասանելի դարձնում, որպեսզի իսկապես օժանդակում են վերափոխմանը բարեփոխումներին։ Transforms and helps to the transformation and supports the reform. For the moment within the European Այս պահին Եվրամիության ներսում Եվրամիության հետագա ընդլայնման քննարկումը Բալկանյան փաթեթից այն կողմ դեռ չի քննարկվում։ is out of the question.
Nobody speaks now within the European Union. Եվրոպայում ոչ ոք այսօր չի խոսում ընդլայնման մասին, բայց միևնույն ժամանակ ոչ ոք չի էլ փակել դուռը ազատ ընդլայնումների առջև։ Այսինքն ես տեսնում եմ, որ կենտրոնական եւ արևելյան Եվրոպայի փորձի հիման վրա նմանատիպ իրավիճակ եղավ։ Քաղաքական ասոցացման ժամանակահատվածը կարելի է օգտագործել ուսուցման կամ վարժանքի ժամանակաշրջան, որպեսզի տվյալ պետությունը նախապատրաստվի մի օր անդամ դառնալու համար, եթե այդ հնարավորությունը լինի։ One day a member should there be an agreement. You've been here 3 months so far. What are your first impression from Armenia? Well, I was amazed by the openness of. Ես շատ բարձր եմ գնահատում մարդկանց վերաբերմունքը, ջերմընդունելությունը, որին արժանացել եմ այստեղ։ Ուրախ եմ տեսնել, որ ընդհանուր կոնսենսուս կա Հայաստանի ու Եվրամիության հարաբերությունների նկատմամբ։ Armenia and the European Union are concerned. Հանդիպել եմ տարբեր քաղաքական կուսակցությունների, չնայած մի քանիսին չեմ հանդիպել, պիտի հանդիպեմ։ Այնպես որ ես իրենց կարծիքը լսել եմ միայն լրատվամիջոցներով։ Have their direct input. I just read it on the news or hearing from the others. Have you met President, Prime Minister? Դուք հանդիպել եք նախագահին, վարչապետին։ It's a part of the protocol. Իհարկե արարողակարգ է, պետք է նախ հավատարմագիր ներկայացնեն, հետո հանդիպեն մյուս պաշտոնյաների, մարդկանց։ Ինչ եք կարծում Հայաստանի կառավարությունը որքանով է պատրաստ աշխատել Եվրամիության հետ։ There is a high determination. Շատ մեծ վճռականություն կա բարեփոխումները շարունակելու Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու ուղղությամբ։ Դա իմ տպավորությունն է բոլոր իմ ունեցած հանդիպումներից, սկսած նախագահից մինչև պետական մարմինների ներկայացուցիչները։ And by the way, I understood that from. Իմիջիայլոց ես տարբեր քաղաքական կուսակցությունների հետ շփումներից հասկացել եմ, այդ թվում նաև ընդդիմադիր, որ պատրաստակամություն կա Եվրամիության ու Հայաստանի հարաբերությունները հնարավորինս սերտացնելու։ How do you kind of see Ինչ կարծիք ունեք Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին։ the political Արդեն սկսվել է ներքաղաքական պայքարը Հայաստանում։ has started? Դուք տեսնում եք բանավեճի առողջ միջավայր։ The kind of healthy environment for the political debate here in Armenia? Well, I have to As tell far you. as it kind of First of all, this is. Պետք է ձեզ ասեմ հետևյալը, դա Հայաստանի ներքին խնդիրն է։ Ես ներքաղաքական հարցեր չեմ մեկնաբանի։ Ես միայն կարող եմ դիտարկել, հետևել ու վերլուծել ու տեսնել, թե ինչպիսի զարգացումներ կան։ Մի բան պարզ է, Եվրամիությունը սկզբից այդ քննարկումներում հետևյալ դիրքորոշումն է հնչեցրել, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները կարևոր փորձություն կլինեն Եվրամիություն-Հայաստան երկկողմ հարաբերությունների համար։ The parliamentary elections will be a key test for the bilateral relations between Armenia and European Union. And I have to confirm you that. Ես պետք է հաստատեմ, որ բոլոր անդամ պետությունները եւ միջազգային հանրությունը, բոլորն ովքեր քիչ թե շատ կապված են Եվրամիության հետ, շատ բարձր ակնկալիքներ ունեն այս ընտրություններից եւ խիստ հետաքրքրված են դիտելու, դիտարկելու, թե ինչպես կընթանան դրանք, ինչպես կկազմակերպվեն եւ ընտրությունների արդյունքներն ինչպիսին կլինեն։ Are going to be implemented. So everyone has the high interest. Բոլորը խիստ շահագրգռված են, որպեսզի մինչև օրս արված քաղաքական հայտարարություններն այն մասին, որ այս ընտրությունները լինելու են ամենաարդար ընտրությունները Հայաստանի պատմության մեջ, կընկալվեն ամենաազատ ու ամենաարդար ընտրությունները։ We're talking close to the heart. Այդ իմաստով մենք վճռական ենք մեր կողմից մեր խոստումը պահելու հարցում։ To keep our part of promises. As a matter of fact, I had a. Իմիջիայլոց մի քանի շաբաթ առաջ մամուլի ասուլիս եղավ, որտեղ հայտարարեցին Եվրամիության ծրագրերի օժանդակության մասին ԵԱՀԿ-ի միջոցով։ Մենք հայտարարեցինք, որ կօժանդակենք քաղաքացիական հասարակության իրազեկման բարձրացմանը, գենդերային հավասարության ապահովմանը։ It's 1.7 Այդ օժանդակությունը կլինի 1.7 միլիոն եվրո գումարի չափով։ Եվրոն իմիջիայլոց պահպանում է իր արժեքը, այնպես որ մենք իսկապես լիահույս ենք, որ այդ գումարն այստեղ ճիշտ կօգտագործվի, որովհետև մենք իսկապես հետևում ենք ու շատ հետաքրքրված կլինենք ընտրությունների ընթացքով։ Because indeed we are following and we will be very much interested to see how the elections will go. And at the beginning of March, there is going to be Մարտի սկզբին սպասվում է նախագահի այցը Բրյուսել։ Ինչպիսին է այդ այցի օրակարգը, այն բեկումնային է լինելու, թե կողմերը կամրագրեն, օրինակ փաստացի արկա հարաբերությունների իրավիճակը կամ միգուցե բանակցությունների նոր փուլ կազդարարվի։ or the parties will kind of fix the level of state between relations Armenia and EU. To fix a new level. Kind of not the fix, but kind of sign or the new level of negotiation or new chapter of cooperation.
Well, I would rather say that Ես կասեի, որ պետության ղեկավարի այցելությունը Բրյուսել սովորական եւ տրամաբանական շարունակություն է այն դրական միտումների, որոնք արձանագրվում են երկկողմ հարաբերություններում, այցելություններ, հանդիպումներ։ Visits, meetings that we had so far. You might remember that there were visits Միգուցե կհիշեք, որ նախկինում էլ վարչապետն է այցելել արտգործնախարարը, սա շարունակական գործընթաց է։ Continuation of this positive trend. Of course we expect Իհարկե այնտեղ մենք ակնկալում ենք բարձրաստիճան շփումներ, բայց կոնկրետ օրակարգը դեռևս քննարկվում է արտգործնախարարությունում։ Թույլ տվեք այն հիմա չբացահայտել։ not to disclose it at this stage. All right. Mr. Hristեա, thank you very much You're for your welcome. answers. Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ԲԱՆԱԶԵՎ-ի տաղավարում մենք զրուցում ենք Հայաստանում Եվրապատվիրակության առաքելության ղեկավար Տրայան Հրիսթեայի հետ։ Մեր զրույցի առիթը Եվրամիության այդ բանակցություններն են, Հայաստանը մեկնարկում է բանակցությունները ազատ առևտրի գոտու ստեղծման վերաբերյալ, վիզայի դյուրացման եւ ռեադմիսիայի ըստեյության դեսպանի խոսքով պատուհանը դեպի Եվրոպա ավելի լայն է բացվում եւ արդեն մեզանից է կախված թե որքանով կարող ենք օգտագործել այդ հնարավորությունները, ինչպես նաեւ սպասվում է, որ մարտի սկզբին նախագահ Սարգսյանը կմեկնի Բրյուսել, որը կլինի այն տրամաբանական շարունակությունը դրական տրենդի, որը նկատվում է Հայաստանի եւ Եվրամիության միջև այսքանը համառոտ։ Սա ԲԱՆԱԶԵՎ-ն էր, շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն։